Çıkar uyuşan Gezler
хід бачасно чекав лише чекав лише кеснама кеснама меце мертера на зора воле а мені спаче є пара воле ту бажеш кумес те ту зоре Mochit batzaznu, txekau ishe, kez nama. Metze mertera, nazora vore, amenit batze para vore, du bezhesh kumez, tegu ezor. Ve teraz vas me pote, chica de sivo chiches,
hete astvați în gomne, și cam nesins voci mi ban. Եթե աստված ինձ հետ է, ոչ մի բան չի կարող ինձ հակարակ լինել։ Ասա ամեն բան, որ դուրս է գալիս իմ դեմ, իմ Տերը կանգնած է իմ առջևից։ Իմ Տերը կանգնած է իմ առջևից։ Նա է վերցնում այդ հարվածները, նա է պատերազմում, նա է թշնամուն մղում ետ։ Եթե աստված մեր կողմ է, չի կանգնեցնի ոչինչ մեզ։ Եթե աստված մեզ հետ է, ինչն է մեզ հակարակ։ Եթե աստված մեր կողմ է, չի կանգնեցնի ոչինչ մեզ։ Եթե աստված մեզ հետ է, ինչն է մեզ հակարակ։ Եթե աստված մեր կողմ է, չի կանգնեցնի ոչինչ մեզ։ Եթե աստված մեզ հետ է, ինչն է մեզ հակարակ։ Եթե աստված մեր կողմ է, չի կանգնեցնի ոչինչ մեզ։ Եթե աստված մեզ հետ է, ինչն է մեզ հակարակ։ Օ-օ, ինչն է մեզ հակարակ։ Օ-օ, մեծ է մեր Տերը, մեծ է մեր Տերը, նա զորավոր է, ամենից բաց է և հարավոր է, դու բժշկում ես, I'm
Sur, sur, sur.
Սնող հույս տվող քո անունով ենք մենք ապրում Իսուս շնորհակալ ենք քեզ Իսուս շնորհակալ ենք քեզ Իսուս շնորհակալ ենք քեզ Իսուս շնորհակալ ենք շնորհակալ ենք շնորհակալ ենք որ դու հայտնում ես քեզ որ քո ներկայությունը տարածում ես մեր մեջ եւ այս վայրում եւ մեզ վրա Տեր որ քո փառքի ներկայությունը տարածում ես մեզ վրա սիրում ենք քեզ Երկրպագում ենք ես, պատվում ենք քո ներկայությունը եւ խոնարհվում ենք քո առաջ։ Հալելույա, հալելույա։ Մենք այսօր այստեղ ենք Հիսուս, որովհետեւ առաջինը դու մեզ սիրեցիր, դու մեզ կանչեցիր, դու մեզ հավաքեցիր եւ քո սեպական ժողովուրդը դարձրիր։ Եվ մենք խոնարհվում ենք եւ պատասխանում ենք Տեր։ Ասում ենք, ահա մենք Տեր։ Նրանք, ում դու փրկել ես, ում քո անունով ես կոչել, ում քո սեպական ժողովուրդն ես դարձրել, ահա մենք այստեղ ենք Տեր, որ պատվենք քեզ, խոնարհվենք քո առջև, շնորհակալ ենք քեզ։ Հալելույա, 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 եկեք Տիրոջը բարձրացնենք ծափահարություն, ամեն, հալելույա, հալելույա, նա որ արժանի է, ամեն, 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 հալելույա, Այո, ավելի կարող ես ավելի, ավելի, ավելի ջերմերան, գիտես, մենք պետք է մեր լավագույնը տանք Տիրոջը, լավագույնը, հալելույա, հալելույա, կողքին են կարող ես ասել, Տերը այստեղ է, եւ նստես, հալելույա, Փառք Աստծուն այսօրվա համար, մենք գիտակ, պետք է գիտակցենք, որ այսօրը նոր է եւ Աստծո հնարավորությունն է մեզ համար նորից տեսնել նրա Փառքը, Փառք Աստծուն, Դուք դրա համար ուրախ եք։ Ես մտածում եմ, մենք ուրախ ենք, որ այսօր ապրում ենք։ Շատ ուրախ ենք, որովհետև կյանքը դա Աստծո պարգևն է։ Կյանքը դա Տիրոջից տրված պարգևը։ Կյանքը շատ հրաշալի բան է։ Ինչքան էլ ինքը դժվարություններ ունենա, մարտահրավերներ, բայց դա Աստծո նվերն է մեզ մարդկանց, դա Աստծո պարգևն է։ Երբեք թշնամուն չի, ամեն։ Դրա համար մենք ուրախ ենք մեր Տիրոջով։ Գիտեք, Այսօր ես ուղղակի լսում էի մեր հովիվին եւ ասում եմ, Տեր Իսուս, դու ինչքան հրաշալի ես։ Գիտեք, նա մեր հովիվը այսօր իմ ամբողջ քարոզը քարոզեց։ Եվ դա հրաշալի է, որ մենք մի եկեղեցու մեջ, մենք իրար հետ կարող ենք չխոսենք, բայց Տերը բաներ է դնում մեր սրտի մեջ, որը ուզում է, որ փոխանցվի եւ այսօր ժողովուրդը դա ընդունի։ Ամեն։ Դրա համար գիտեք ինչ, մենք արդեն այստեղ երկար ժամանակ ենք։ Հիմա չի սկսել ծառայությունը։ Եվ ես հավատում եմ, շատերը վերցրել են հաղթանակ։ Շատերը վերցրել են արդեն հաղթանակի խոսք։ Շատերը ճեղքում են ունեցել, շատերը հայտնություն են վերցրել, շատերը բժշկվել են, շատ բաներ փոխվել, այդպես չի, ամեն ասա։ Ասա այո, որովհետև Տեր այստեղ ներկա է, ներկա էր եւ խոսում էր եւ գործում էր։ Հիմա չի որ պետք է սկսի։ Ու մենք այսօր կունենանք հրաշալի երկրպագության ժամանակ։ Ես ուղղակի ուրախ եմ, որ Տեր այստեղ է։ Բայց ես միևնույնն է պետք է խոսեմ որոշ բաներ խոսքից, որովհետև դա իմ սրտի մեջ նույնպես շատ ուժեղ է։ Եվ գիտեք, այն ինչպես ես անվանել եմ այսօրվա կալասել խոսքը, գիտեք ոնց է կոչվում, տոնել նրա պատկանելիությունը, զարմանալի է, ոչ թե հաղթանակը, այլ տոնել նրա պատկանելիությունը։ Մենք ինչպես եկեղեցի է, մենք տոնում ենք Տիրոջ մեր պատկանելությունը, եթե մենք միայն հասկանայինք, ինչ ենք մենք տոնախմբում, եթե մենք միայն հասկանայինք, մենք միայն Քրիստոսի հաղթանակը չենք տոնախմբում, մենք միայն Քրիստոսի առած աշխատանքը չենք տոնախմբում, մենք պատկանում ենք ինչ-որ մի կարևոր բանին, և մենք պետք է դա շատ հրաշալի ձևով իմանանք,
Amen. Գիտես, եթե այսպես լիներ, որ ովը Քրիստոսը մեզ համար, եթե մենք մտածենք, դե ովը Քրիստոսը, եւ գիտես մարդիկ կարան ասեն, դե ես գնում եմ եկեղեցի, միթե մի քիչ թեթևանում եմ, իմ զգացմունքները բժշկվում են, եւ այլն, սա ճիշտ է, բայց եթե Քրիստոսը միայն դա լիներ, եթե Քրիստոսի ժառանգությունը միայն դա լիներ մեզ համար, ես ձեզ ասեմ, որ շատ, այսօր աշխարհում շատ, կարելի ասել, կրոնավոր պրակտիկաներ կան, տարբեր շարժեր կան, որոնք մարդկանց մատակարարում են դա մեդիտացիայի միջոցով, հոգեբանության միջոցով, խաղաղություն, որ մարդը կարողանա խաղավ իր ներսում, որ մարդը կարողանա մտքերը հավաքի, որ մարդը սովորի դրականը մտածել, իմանալով, որ բացասականը շատ վատ անդրադառնում է, բժշկությունն է խոսում, հոգեբանությունն է խոսում, սիրելիներս, եթե Քրիստոսը մեզ համար միայն դա է, աշխարհը ունի շատ ավելի մեծ բաներ տալու։ Բայց Քրիստոսը ավելին է, այո, նա խաղաղություն է, այո, նա կյանք է, բայց նա ավելին է։ Եվ մենք ինչպես ասո ժողովուրդ պիտի հասկանանք, այդ ինչին ենք մենք պատկանում, ինչ հրաշալի միջուղին ենք մենք պատվաստված, որտեղին ենք մենք պատվաստված, ինչին, որտեղ են մեր արմատները, ինչ կյանք կա մեր մեջ, դա շատ կարևոր է մեզ համար, ամեն։ Մենք ունենք ուրիշ ճակատագիր։ Մեր ճակատագիրը սովորական չի։ Հասել ես մտածում եմ, այս խոսքեր ուղղակի եկան, որ մենք ունենք ուրիշ ճակատագիր եւ այդ ճակատագիրը ուղիղ կերպով ուղղակի դուրս է գալիս մեր կոչումից։ Իսկ մեր կոչումը ուղիղ կերպով կապված է մեր պատկանելության հետ։ Ես նորից կասեմ, մենք ունենք ճակատագիր, զարմանալի է։ Այդ ճակատագիրը ուղիղ ձևով կապված է մեր կոչման հետ, իսկ մեր կոչումը ուղիղ ձևով կապված է մեր պատկանելության հետ։ Մենք այսօր դրոններից կանրադառնանք դրան։ Մենք ուղղակի սովորական ապրողներ չենք, որը կերտում ենք։ Երբ որ մենք ասում ենք ճակատագիր, դա այն չի, ինչ որ աշխարհը այսօր ասում է, որ ճակատից գրված է ճակատագիր։ Սա մեր կյանքի ընթացքն է, եւ ինչպես նա կգնա, դա ուղիղ կերպով կապված է այն կոչման հետ, որ Տեր ունի մեզ համար։ Իսկ մեր կոչումը ուղիղ ձևով կապված է մեր Տիրոջը պատկանելության հետ։ Եթե մենք չպատկանանք Տիրոջը, եթե մենք չպատկանանք ինչ որ մի զորավոր բանին, մենք եթե չունենանք այդ կոչումը, մենք չենք ունենալ զարմանալի ճակատագիրը երկրի վրա։ Ամեն։ Եվ դրա համար ես ուզում եմ հենց անմիջապես կարդամ, թե այս Եբրայցի 12 գլուխը։ Ես կուզենայի, որ մենք շատ չխոսենք, եղեք շատ ուրախալի, բայց մենք այսօր այն հոգին, որ Աստված ուզում է, դա վերցնենք մեր մեջ։ Եվ ուզում եմ կարդալ մի հատված Եբրայցի 12-ը 22-ից։ Գիտեք, վերևը եթե մի քիչ կարդակ, այստեղ Պողոս Արաքյալ ասում է մի բան շատ կարևոր, ասում է. Մենք այսօր չենք մոտեցել Սիոն Սարին, թեպետ Սիոն Սարը, գիտեք, Աստծո ներկայության վայրն էր, եւ այնպիսի մի տեսք ուներ, որ իրականում որ մարդիկ անգամ սարսափում են, փառք այնքան մեծ էր, բայց նա ասում է, մենք այդպիսի Սարին չենք մոտեցել, բայց տեսեք ինչ ասում, այլ մոտեցել եք Սիոն Սարին եւ կենթանի Աստծո քաղաքին։ Ուշադիր լսեք, ինչին ենք մենք պատկանում, երկնավոր Երուսաղեմին, բյուրավոր հրեշտակներին եւ երկնքումը գրված անդրանիկների հանդեսին եւ եկեղեցուն եւ ամենի դատավոր Աստծուն եւ կատարյալ արդարների հոգիներին եւ նոր կտակարանի միջնորդին Հիսուսին եւ այն արյանը սրսկման, որ ավելի լավ է խոսում, քան Հաբելի արյունը։ Գիտես, այստեղ հեղինակը Սուրբ Հոգով մեզ տալիս է, թե ինչին ենք մենք պատկանում։ Ու գիտես, սկսում աստեղից, որ մենք պատկանում ենք այսօր երկնավոր Երուսաղեմին, Աստծո քաղաքին, որ ասում է մոտեցել ենք, այսինքն մենք այսօր պատկանելություն ունենք։ Մենք այսօր պատկանում ենք դրան, հասկանում եք, օրինակ մենք ասում ենք, ես հայ եմ, ես Հայաստանի քաղաքացի եմ, ես պատկանում եմ Հայաստանին, որ մենք հասկանանք, այսօր մենք երկնային քաղաքացիներ ենք, մենք այսօր պատկանում ենք երկնքի արքայությանը։ Մենք այսօր պատկանում ենք, գիտեք, գրված այնտեղ կա այսպիսի շատ հետաքրքիր տոնախմբող եկեղեցի, այսինքն հաղթական եկեղեցի, մեր պատկանելությունը դրան է։ Երկնքում կան բյուրավոր հրեշտակներ, որոնք Աստծո փառքն են այնտեղ ուղղակի գովաբանում, մեր պատկանելությունը դրան է։ Մենք բարեխոս ենք երկնքում,
Եմ եք պատկանում եք դրան, որը անդադար մեզ համար բարեխոսում է, եւ իր արյունը, որ հոր գահի առաջ խոսում է, որ մենք ներված ենք, որ մենք ընդունված ենք, որ մենք զավակներ ենք, որ մենք այսօր Աստծո զավակներ ենք, երկնային քաղաքացիներ ենք։ Եթե մենք մտածենք մեր պատկանելության մասին, մենք չենք պատկանում այս դահլիճին, մենք չենք պատկանում այն այս քաղաքին, մենք չենք պատկանում միայն մեր ընտանիքներին, մենք չենք պատկանում այսօրվա իրավիճակին, այո, մենք հայեր ենք, բայց կավելի բարձր կոչում, մենք պատվաստված ենք այնտեղ, մենք արմատով, չեմ ուզում ասեմ ծառ այսպես, մենք արմատավորված ենք երկնքներում եւ մենք պատկանում ենք այդ երկնային իրականությանը։ Գիտեք, երեք միտեղ գնացի աղոթելու, այնտեղ կար կարիք բժշկության ու մենք աղոթեցինք, ցավեր կային, հիվանդություն կար, թվում էր թե այդ բանը ոնց որ չի փոխվում, բայց մենք ասենք մենք հավատքով դարել ենք, եւ հետո մենք նստել ենք ու սկսել ենք երկրպագել ու ասել Տեր ջան, սա հիմա այս վայրը մենք երկրպագում ենք, քո վայրն է։ Սա երկնային ներկայության վայրն է, քո պատճառով, այն Սուրբ Հոգու պատճառով, մեր պատճառով, որ մենք հիմա այստեղ ենք ու երկրպագում ենք քեզ։ Սա քո մտնոլորտն է, այստեղ ամեն բան պետք է խոնարհվի քո մտնոլորտին։ Գիտես, մենք պետք է այս բաները հիշենք։ Այստեղ դու ես տիրապետում, այստեղ քո հոգին է տիրապետում, այստեղ ամեն բան պիտի խոնարհվի քո ներկայության ուղղակի առջև, ամեն բան քո անվան առջև պետք է խոնարհվի։ Գիտեք, մենք հավատքով դանում ենք։ Որոշ ժամանակ հետո գիտես իրադրությունը գուցե ամբողջությամբ չէ, բայց նա կրիտիկականից փոխվեց։ Իրականում փոխվեց։ Գիտես ինչի պատճառով։ Որովհետև երբ որ դու աղոթում ես ու տեսնում ես մարդու մոտ դեռ ցավերը կան, ու նա տքում է, քեզ հեշտ է մոռանալ, դե չստացվեց, բայց դա սուտ է, բայց մենք մեզ հիշացրեցինք նորից, ու Տիրոջը, սա քո վայրն է, սա քո ներկայությունն է, սա Твоя сфера, са քո մտնոլորտն է, са երկնային մտնոլորտն է, որովհետև մենք այստեղ քո զավակներն ենք եւ մենք քո անունը երկրպագում ենք։ Գունենանք մենք խիզախություն այսպես ապրել։ Եվ այսօր առավոտյան, երբ որ ես արթնացել եմ, ես սկսել եմ նորից այդ բանը հիշացնել, ասում Տեր Հիսուս, սա իմ սենյակը չի ուղակի, սա ուղակի ես չեմ, սա քո վայրն է, ես քեզ երկրպագում եմ, երկինք այստեղ է, քո փառքի դրսևորում այստեղ է, որովհետև ես պատկանում եմ քեզ երկնային իրականությանը, Տիրոջ փառքին, հրեշտակների բյուրավոր այդ հանդեսին, ես պատկանում եմ, խոսքը այդպես ասում, Սուրբ Հոգու միջոցով որ իմ մեջ է։ Եվ ինչքան մենք պետք է դրա մասին խորհենք եւ խոսենք եւ մտածենք եւ հավատանք։ Եւ պարզել է ձերքերը ասում Տեր Հիսուս, սա քո մտնոլորտն է։ Իսկ քո մտնոլորտի մեջ խավարը գործ չունի։ Հիվանդությունը գործ չունի։ Ու ես ուզում եմ ապրել այս հասկացողությամբ եւ այդ ոնց ասեմ, գիտակցությամբ անդադար։ Այսօր Հովհ Կարեն ասեց այն բանը, որը շատ զորավոր է։ Գիտես, ասում եմ, մենք սպասում ենք շատ անգամ դրսից բաները։ Բայց մեր կյանքը ներսում է։ Հին ուխտում գիտեք այսպես էր, Տիրոջ հոգին գալիս էր մարգարեների վրա, թագավորների վրա, քահանաների վրա, երբ որ Տիրոջ հոգին գալիս էր, Տերը սկսում էր մարգարեանալ, գերբնական բաներ անել, հրաշքներ գործել եւ Աստված սկսում էր իրան արտահայտել, դու գիտեք դրա մասին։ Եվ Աստված, գիտեք, սուվերեն Աստված է։ Հիսուսը մի օր ասեց, մայթե դուք լրեք քարերը կաղաղակեն։ Հավատում եք, որ Աստված կարա քարերին էլ խոսացնել մարգարեանալ տալ, այո։ Եթե ավանակին դարեց, կարա։ Եվ կան տեղեր, որ դու գիտեք, մի օր Մոսեսին ասեց հավաքի 70 ծերերին, եւ այն հոգին, որ քո վրա ես կդնեմ իրանց վրա, որ նրանք քո հետ միասին մեկ հոգի ունենան, որ կարողանան մեկ հոգով կառավարել այդ մեծ ժողովուրդը։ Եվ գիտես, Մոսեսը կանչեց, եւ երկու հոգի չեկան։ Չնայած իրանք ցուցակի մեջ էին, չգիտեմ ինչու չեկան։ Ու գրված է, երբ որ նրանք եկան, Տերը այն նույն հոգին, որ Մովսեսի վրա դրեց նրանց վրա, եւ երբ որ այդ հոգին իջավ այդ ծերերի վրա, նրանք սկսեցին մարգարեանալ, եւ գրված է, եւ հետո դադարեցին։ Եվ այն երկուսի վրա եկավ Տիրոջ հոգին։ Ինչի համար եմ ես ասում։ Գիտեք, հին կտակարանում այդպես էր։ Տիրոջ հոգի գալիս էր, Աստծո ներկայությունը գալիս էր, Տիրոջ դրսևորումները գալիս են, բայց հետո դա գնում էր։ Բայց մեր կյանքում այդպես չի։ Եվ մարդիկ միշտ ոնց որ կարիք ունեն դրսի ազդեցությանը, հասկանում եք, չէ՞, որ կանչեն Տիրոջը, որ Տերը գա իր փառքով եւ դրսից ազդեցությանը, որպեսզի իրավիճակները փոխվեն։ Բայց մի բան փոխվեց նոր կտակարանում։ Դրա համար գիտես, այստեղ Սուրբ Հոգով հեղինակ ասում է, մենք Սիոն Սարին չենք միայն պատկանում, մենք երկնավոր Սիոնին ենք պատկանում, մենք Երուսաղեմին երկնավոր Աստծո քաղաքին ենք պատկանում։ Այսինքն մենք այսօր ունենք մեր ներսում մի կյանք, որը որ ոչ թե դրսից պետք է ներս գա, այլ որ ինչպես այսօր ասվեց, ներսից պետք է բխի։ Բայց
եւ երբ որ այդ կյանքը ներսից բխում է, մենք դառնում ենք ազդեցության մարդիկ։ Մենք կտեսնենք տիրոջ դրսևորումները։ Գիտեք ինչու եք դուք սիրում գալ այստեղ։ Իհարկե առաջին ուտով Հիսուսին եք սիրում։ Բայց ինչու յուրահատուկ է մեր գիրակնորյա ծառայությունները։ Դուք միշտ վերապրում եք ու սպասում եք յուրահատուկ հանդիպումներին, որովհետև գիտես Աստծո ներկայությունը այստեղ է։ Գիտեք ինչի պատճառով, երբ որ մենք կանգնում ենք երկրպագելու միասին, երբ որ մենք կանգնում ենք Աստծո խոսքը բարձրացնելու, Տիրոջ ներկայությունը գալիս է, սիրելիներս, որովհետև Աստված խոստացա, որտե երկուսը երեք իմանով հավաքվեն, ես այնտեղ եմ։ Ու դա շատ լավ մակարդակ է, մենք սիրում ենք Աստծո փառք, Աստծո ներկայությունը, ու երբ որ մենք սկսում ենք երկրպագել, խոսքը այստեղից գնում է, երբ որ սկսում ենք Տիրոջ ներկայության մեջ մնալ, շատ մարդիկ սկսում են վերապրել ինչ Աստծո ներկայությունը։ Գուցե դու ճանապարհին, որ գալիս էր, ամեն ինչ սովորական էր։ Գուցե փորձում էր առավոտյան աղոթել եւ ոչինչ բան չէր զգում, որտեղ է Տերը։ Գուցե դու իրական Տիրոջ հետ ես հանդիպել, չգիտեմ, տարբեր բաներ կան, բայց երբ որ մենք գալիս ենք այստեղ, ասեմ, մի բան ինչ որ կատարվում է, Տիրոջ ներկայությունը գալիս է, ու նա սկսվում է դիպչել մեզ, նա սկսում է դիպչել մեր սրտին, նա սկսում է դիպչել մեր մարմնին, մենք սկսում ենք վերապրել Աստծո ներկայությունը, մենք սկսում ենք իր ձայնը լսել, մեզանից բերեր են գնում եւ շատ-շատ հրաշալի բաներ են կատարվում։ Սա Աստծո խոսմունքն ու դա շատ լավ է։ Բայց գիտեք ես այսօր ինչն եմ ուզում ասել։ Սա այն հրաշալի մակարդակն է, որը որ Աստված մեզ պարգևում է, բայց սրա վրա մենք չենք կարող կանգնել։ Մենք չենք կարող դրանով բավարարվել։ Հասկանում եք ինչու՞։ Այս օծությունը գալիս է դրսից մեզ վրա։ Թեպետ նա մեր ներսում էլ է։ Ու ով որ այստեղ մտնի, անգամ մարդ, որը գուցե Հիսուսին չի ճանաչում, նա հաստատ այսօր կվերապրի Աստծո ներկայությունը։ Ինչ անգամ կարող է ինչ որ մի բան տեսնի իր կյանքի մեջ, կարող է հուզվի, կարող է Տեր ինչ որ մի բանի մասին խոսի, անգամ եթե այդ մարդը դեռ չի ճանաչում Քրիստոսին, օծության պատճառով որը գալիս է։ Ու գիտես, սա շատ հրաշալի է, ու մենք դա սիրում ենք։ Բայց Աստված ուզում է մենք գնանք մյուս մակարդակի մեջ, սիրելիներս, որ մենք ունենանք մեր ներսում այն օծությունը, այն Սուրբ Հոգին, որ մեր մեջ է, այդ կյանքը ունենանք, որը միշտ կդրսևորվի, որ մենք չսպասենք, ինչպես այսօր ես ինչ եմ ասում, այս բոլոր բաները ասվել են, չսպասենք, որտեղից կգա զորությունը, որ ծառայության ժամանակ դա կգա, որ մենք կարողանանք ամեն ժամանակ ասենք, ես Տիրոջ տաճարն եմ, Տիրոջ ներկայությունը իմ մեջ է, Տեր Հիսուս իմ կյանքը, իմ սենյակը, իմ տունը, սա քո մթնոլորտն է, սա երկնային մթնոլորտն է, դու այստեղ Տեր ես, այսօր քո հոգու ներգործ ծուննա, ու մենք սովորենք ազատագրել, ու մենք սովորենք ապրել այդ զորության ներքո։ Դրա համար ես ասացի, ես այսօր անվանել եմ դա տոնել քո պատկանելիությունը։ Մենք ուղակի չենք փառաբանում։ Եվ այնպիսի մարդ է, գիտեք, տարբերվում է սա։ Սուրբ Հոգին եկավ, անգամ սավուղի վրա եկավ, երբ որ նա մարգարեների մեջ պատահական ընկավ, եւ նա սկսեց մարգարյանալ, բայց հետո գնաց։ Բայց նոր կտակարանում մենք տեսնում ենք այդպես չի։ Մենք տեսնում ենք Տիրոջ հոգու շարժը։ Մենք տեսնում ենք Տիրոջ հոգին թափվեց եւ 120 հոգի լցվեցին Սուրբ Հոգով եւ նրանք դուրս եկան ու նրանք սկսեցին այդ կյանքը սկսեց բխել ու նրանք ազդեցություն սկսեցին թողնել Երուսաղեմում ամենուրեք։ Եվ եկեղեցին ծնվեց եւ տարածվեց հետո եւ հետո այդ մարդիկ դուրս եկան ու գնացին տարբեր քաղաքներով ու սկսեցին տանել Տիրոջ կրակը, Տիրոջ ներկայությունը, Տիրոջ զորությունը։ Ոնց եք մտածում, հալածանքից հետո, երբ որ Ֆիլիպոսը, մյուսները ծրվեցին տարբեր տեղեր, ամեն մեկ իր այդ մի հատ փառաբանության թիմ տարավ, հաստատ չէ, հալածանքի մեջ էին, մի հատ գիտարիստ իր այդ տարավ, չէ, Պետրոսը երբ որ անցնում էր ու այդ հիվանդներին դում իր ստվեր, այսպես դիպչում էր, մարդիկ բժշկվում են, Պետրոսը ասեց, նվագարան մի հատ արի իմ կողքով, որ մուսանգա, չէ, երկրպագությունը զորավոր է, բայց իրանք գաղտնիք գտան, նրանք գտան իրանց պատկանելությունը Քրիստոսին, երկնքին, որ իրանց ներսում Քրիստոսն է, որ իրանք երկնքին են պատկանում, ու այդ մենակ դրա պատճառով, որ իրանք գիտակցեցին իրանց պատկանելությունը, նրանք մտան կոչման մեջ, ու նրանք ունեցան զարմանահրաշ ճակատագիր, ամեն մեկը մի ճակատագիր, որը փոխում էր աշխարը, որը փոխում էր այդ քաղաքները, որը փոխում էր մթնոլորտը, որը փոխում էր մարդկանց կյանքերը։ Դուք ասում ընդբռնում եք, չէ՞, որտեղ ենք մենք։ Փառք Աստծո։ Փառք Աստծո, ես շատ ուրախ եմ։ Գիտեք, այսօր մենք տեսնում ենք մի նոր բան, ես ուզում եմ եւս մի տեղ կարդալ։ Մի քանի տեղ։ Հովանես Ավետարան, կներեք իմ Աստվածաշունչը այսպիսին է դրա համար։ Հովանես Ավետարան 17 գլխից 22-ից 24 խոսքերը։
Իսուսը ասեց հոր աղոթում էր, գիտեք այդ աղոթքը 17 գլխի, նա հորն էր աղոթում եւ տեսեք ինչ խոսքեր էր ասում։ Եվ ես այն փառքն, որ ինձ տվիր, նրանց տվի, որ մեկ լինենք ինչպես մենք ենք մեկ, մենք էլ ենք մեկ, որ ես նրանցում եւ դու ինձանում, որ կատարյալ լինեն միության միությունում, որպեսզի աշխարհը գիտենա, թե դու ուղարկեցին ինձ եւ սիրեցի նրանց ինչպես ինձ սիրեցիր։ Հայր, նրանք, որ ինձ տվիր, կամենում են, որ ինչտեղ որ ես եմ, նրանք էլ ինձ հետ լինեն, որ իմ փառքը տեսնեն, որ տվիր ինձ, որովհետեւ աշխարհի հիմնելուց առաջ սիրեցիր ինձ։ Հիսուսը խոսքեր ասում, որ մեզ համար զարմանալի է։ Մենք հաճախակի չենք կարող գուցե հասկանում սրալիությունը, ասում է հայր, այն փառքը, որ ինձ տվիր։ Մի պահ մտածի, ինչ փառք էր Հիսուս ստացել հորից։ Ու նա ասում է այն փառքը, որ ինձ տվիր, նրանց տվի, մեզ։ Ինչու? Որ մեկ լինեն, ինչպես մենք էլ ենք մեկ։ Եվ հետո տեսնորից ասում է հայր, նրանք, որ ինձ տվեր, կամենում եմ ինչտեղ, որ ես լինեմ, նրանք էլ ինձ հետ լինեն, որ իմ փառքը տեսնեն։ Հիսուսը ոչ մի բան չպահեց մեզանից։ Նա ասում է, ես այդ փառքը Տեր, Հայր, իրանց տվեցի, որովհետև նրանք այսօր մեր ընտանիքին են պատկանում, որ մենք մեկ լինենք, ինչպես ես քեզանում, դու ինձանում։ Եվ Հայր, ես ուզում եմ, որ որտեղ որ ես եմ, նրանք էլ լինեն, նրանք էլ տեսնեն այն, ինչ որ ես եմ տեսնում, նրանք տեսնեն այդ փառքը։ Այստեղ Հիսուսը ոչ մի սահմանափակում չդրավ։ Սա, գիտեք ինչ, նոր կտակարանի, սա նոր կտակարանի իրականությունն է։ Դա չկար հին կտակարանում։ Դրա համար Աստված ասեց, ես նոր ուղտ պետք է կնքեմ, ու ես պետք է նրանց մեջ բնակվեմ, ու նրանց մեջ քայլեմ, ու նրանք պետք է ճաշակեն ինձ։ Մեր պատկանելությունը, ես այսօր միայն սա եմ ասելու, մեր պատկանելությունը երկնավոր է։ Մենք այսօր, Տերը մեզ այսօր այն փառքը տվա, որը որ նա հորից ստացավ։ Հիսուս ասեց, այն գործերը, որ ես արել եմ, դուք էլ եք անելու, ինձ հավատացողն այլ պետք է անի։ Եվ գիտեք, գործկարգելոցում մենք տեսնում ենք գլխում Սուրբ Հոգու հղումը։ Եվ մենք տեսնում ենք մի նոր սկիզբ ու ծնունդ, եկեղեցին ծնվեց, Քրիստոսի մարմինը, Աստված քայլող այս երկրի վրա, Աստված, որը խոսում է եկեղեցու միջոցով, որը գործում է եկեղեցու միջոցով, որը իր փառքն է տարածում եկեղեցու միջոցով, մենք այդպիսի պատկանելություն ունենք, և ծնվեց այսպիսի զորավոր մի բան, եկեղեցի։ Եվ երբ որ մենք նայենք, մենք կտեսնենք, ես մի բան եմ ուզում մեր սրտի մեջ դնենք, այն, ինչ որ ծնվեց Աստուծո, դա բացարձակապես հաղթական է։ Դրա մեջ չկա ոչ մի տխրության կամ պարտության նշույլ։ Աստծո հոգու մեջ չկա ոչ մի տխրություն և ոչ մի պարտություն։ Տիրոջ եկեղեցու մեջ, որը նա ծնեց, չկա ոչ մի տխրություն և ոչ մի պարտության նշույլ։ Այդպես է նա մեզ ծնել, իր հոգու զորությունով։ Այսինքն, մենք ինչպես եկեղեցի, մենք մի զորավոր հաղթական կարություն ենք պատկանում։ Ինչ վերաբերում է Աստվածանից այստեղ միայն հաղթանակը, ինչ վերաբերում է մեզ, մեզ պետք է ուղղակի դրա հետ համագործակցել, մեզ պետք է դրա մեջ հարատևել, մենք պետք է դրան հավատանք, ու մենք պետք է դա մեր կյանքում դրսևորենք, որպեսզի դրա մեջ մտնենք։ Ամեն։ Սիրելիներս, սա շատ պարզ խոսք է, բայց մենք պետք է անցնենք մի նոր կյանքին։ Ոչ թե սպասենք, երբ կգա այո տիրոջ հոգին թողա, ու մենք սպասում ենք, ասում ենք այցելիր, բայց գիտես, կան երկու տեսակի մարդիկ, կան մարդիկ, որ միշտ կսպասեն, որ մեկը իրանց համար մտնոլորտ ստեղծի։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Խնդրում եմ, նենց փարաբանիր, որ մտնոլորտ ստեղծվի, ես Աստծուն չեմ զգում։ Այդպես չի լինում։ Նենց աղոթի, որ հայտնություն ստանամ, նենց քարոզի, այդպես չի լինում։ Միշտ կլեն մարդիկ, ու մենք պետք է դրանից հրաժարվենք, որոնք չի, ոնց որ մոռացել են իրանց պատկանելությունը, ու ոնց որ իրանք անդած սպասում են, որ մեկ իրանց համար մտնոլորտ ստեղծի, ներկայություն բերի, հավատքի մտնոլորտ ստեղծի, հավատքի խոսքեր խոսի, որը մեզ կբարձրացնեն, բայց Աստված այդպես չի ասում։ Ամեն մեկս մեզանից պատկանում ենք մի հաղթական կառույցին, Քրիստոսի մարմնին, ամեն մեկիս մեր մեջ մի կա զորավոր հաղթական հոգի։ Բայց կան մարդիկ, ովքեր հայտնաբերել են դա,
ովքեր գիտակցում են դա, որտեղ է իրանց պատկանելությունը, եւ նրանք օրից օր, ոնց ասեմ, ավելի ու ավելի ձգտում են, մտնում են դրա դրսևորման մեջ, ու Տիրոջը դա շատ է դուր գալիս։ Ու սիրելի եկեղեցի, սա մեր ժառանգությունը ամեն մեկին, ամեն մեկին։ Մենք իրականում պետք է լցված ենք այնպիսի հոգով, հավատքի, զորության, խանդավառությամբ, ոնց ասեմ, որ որտեղ որ մենք մտնենք, մտնոլորտ փոխվի։ Մտնոլորտ փոխվի, որ դու լինես մտնոլորտ փոխող մարդ, որ երբ որ դու բարձրանաս բեմ, անգամ եթե ինչ որ մի բան քեզ թվացել այնպես չի փառաբանությունը գնացել կամ ինչ, դու կանգնես ու եւ որովհետեւ դու գիտես ինչին ես պատկանում, դու սկսես երկնքից ազատագրել, քո ներսից արձակել այդ կյանքի խոսքերը։ Որ եթե մենք գնանք մի տեղ եւ չլինի նվագող կամ փառաբանող եւ փառաբանության թիմ, բայց մեր ներսում կյանք կա, որովհետեւ մենք շփում ենք Աստծո հետ, աղոթքի կյանք ունենք եւ մենք որտեղ գնում ենք, մենք միշտ լցված ենք, որպեսզի բերենք այդ մտնոլորտը, հավատքի մտնոլորտը, դրսեւորենք այդ մտնոլորտը, խոսենք զորության մեջ, հասկանում եք, խոսենք մարդկանց կյանքերի մեջ, աղոթենք հիվանդների համար։ Մենք հաճախակի կմտնենք տներ, որտեղ չկա փառաբանություն, գուցե սուքի հոգի լինի, գուցե տխրության հոգի լինի, մարդիկ ցավերի մեջ են, հիաստապված են։ Եվ եթե մենք մտնենք եւ ինչի վրա ակնկալիք ունենանք։ Հարի զանգե մի քանի մարդ էլ գա, իհարկե միաբանությունը շատ լավ է, բայց եթե դու մենակ ես, հիշիր։ Տեր, ես այստեղ եմ, սա քո փառքի տեղն է, սա քո տարածքն է, սա քո մտնոլորտն է, երկինք այստեղ է, ես քեզ մեծ արում եմ ու ես մենակ չեմ, հայտնիր քեզ։ Գիտեք, սա մի կյանք է, որին Տեր ուզում է, որ մենք դրա մեջ հարատևենք։ Մեր տանը, աշխատանքի տեղը, ամենուրեք, ամենուրեք։ Ու ասեմ ձեզ, դա սքանչելի կյանք է։ Դու կարող ես այդպես առավոտյան վերկենալ ասել, Տեր, ես ինձանից հրաժարվում եմ, այս տունը, այս վայրը, այս ամենը, սա քո մտնոլորտն է, եկ։ Ես ուզում եմ քեզ հետ հանդիպել։ Ամեն օր, ամեն վարկյան, հալելույա, ես ուզում եմ կարդալ եւս մի երկու տեղ, եւ այսպիսով գիտեք ինչ, ավետարանը, որ մենք ունենք, դա հաղթական ավետարանը, մարմինը Քրիստոսին, որ մենք պատկանում ենք, նա հաղթական հոգուց, Քրիստոսի ծնված հաղթական մարմինը, որի մասին Հիսուս ասեց, «Դժոխքի դռները չեն հաղթիլ նրան»։ Այն հոգին, որ մեր մեջ է, խոսքը ասում է, դա հավատքի հոգին է, եւ խոսքը պարզ ասում է, որ նա, որ մեր մեջ է, ավելի ուժեղ է, քան նա, ով որ աշխարհում է, եւ նույնպես ասում է, որ ամեն Աստծո ծնվածը հաղթում է աշխարհին, եւ սա է հաղթանակը, որ հաղթեց աշխարհին, այսինքն մեր հավատքը, այսինքն Տիրոջ կյանքը մեր ներսում։ Չկա ոչ մի տեղ մի հատ սահմանափակում, չկա ոչ մի տեղ մի բան, որ մեզ ցույց տա, որ մենք կարող ենք իրականում պարտության մեջ ապրել։ Եվ երկրորդ Կորինթացի 14 խոսքերը այսպես են ասում, Պողոսն ասում այս խոսքերը, բայց շնորհակալություն Աստծուն, որ ամեն ժամանակ մեզ հաղթող է անում Քրիստոսումը, ամեն ժամանակ, գիտեք, ամեն ժամանակ, եւ իր գիտության հոտը մեզանով հայտնում է ամեն տեղ, եւ դա ասում է, մենք Քրիստոսի բուրմունքն ենք, շնորհակալություն Աստծուն, ես չգիտեմ, Երեմը տասում ես, դե Պողոսի համար հեշտ էր, որ տենց բան ասում, որ ամեն ժամանակ ես հաղթող եմ։ Ոչ, նա անցնում էր դժվար ժամանակներ, բայց նա ասում է, ես դրան չեմ նայում, ես հիշում եմ իմ պատկանելությունը, ես հիշում եմ ինչ հոգի կա իմ մեջ, շնորհակալություն Աստծուն, որ ամեն ժամանակ ինձ հաղթող է անում Հիսուս Քրիստոսում, եւ ոչ միայն, այլ ինձանով Քրիստոսի բուրմունքի հոտը տարածվում է դեպի փրկությունը։ Եվ հետո գիտես, էլի մի տեղ կա զորավոր, առաջի, ես ուզում եմ, որ մենք այս խոսքի վրա էլ կանգնենք, առաջի Կորինթացի 15-րդ գլուխը, 51 խոսքից ուզում եմ կարդանք։ Սիրելիներս, Հիսուսը, որի մենք հավատում ենք, նա մեր կենդանի հույսն է։ Նա ուղղակի մեզ խաղաղեցնող Աստված չի։ Մի քիչ մեր էմոցիաները հավաքի, մի քիչ մեզ հավասարակշռության մեջ պահի, սա ավելի հերույ է, նա հավիտենական կյանքն է։ Նա կյանքն է, որտեղ մահը չկա, եւ մենք այդ կյանքը Քրիստոսով ունենք։ Տեսեք, ահա մի խորհուրդ եմ ասում ձեզ։ Ռուսերեն այդ խորհուրդը լինես լավ, ասում է, «Տայնա, գաղտնիք»։ Այսինքն մի բան, որը պետք է մեզ համար բացվի ու մենք իմանանք դա, հասկանանք, հավատանք։ Ահա մի խորհուրդ եմ ասում ձեզ, թե ամենքս, ոչ թե ամենքս կննջենք, այլ ամենքս կփոխվենք, հանկարծ, ես հանկարծ ենք անդակրքիրը, մի ակնթարտում,
Ես չգիտեմ, հիմա այս օրերի մեջ նից ավելի մոտիկ ենք սպասում այդ հանկարծ մի ակնթարթում։ Հետին փողի ժամանակին, այսինքն վերջի փողը որ պետք է հնչի, որովհետև փողը կհնչի եւ մերելները հարություն կառնեն, անապականելի եւ մենք կփոխվենք։ Վասնզի պետք է որ այս անապականացուն հակնե անապականությունը եւ այս մահկանացուն հակնե անմահությունը եւ երբ որ այս ապականությունը անապականություն կհակնե, կասես ես ինչեր են խոսում, եւ այս մահկանացուն անմահությունը այն ժամանակ, ասա այն ժամանակ, կլինի այն խոսքը, որ գրված է, թե մահն ընկղմեցավ հաղթության մեջ։ Այսինքն հաղթանակը լապեց մահին։ Վերջ։ Գիտեք, սա այստեղ խոսումը ուղղակի Սուրբ Հոգով նա խոսումը Պողոս ասում է, գիտեք ինչ, ես խորհուրդ եմ ասում։ Մենք ուղղակի մի թույլ բանի չենք պատկանում։ Մենք հավիտենական արքայությանն ենք պատկանում։ Մենք անմահությանն ենք պատկանում, որը օրերից մի օր շատ շուտով վերջի փողի ժամանակ կլինի, եւ նրանք ովքեր կենթանի են գրվածը, նրանք չեն մահանա, նրանք միանգամից այդ ապականացու մարմինը անապականա դառնալու եւ մերելների հարություն են առնելու, եւ մենք առնելու ենք այն հավիտենական անապական մարմինը, որով մենք հավիտյան Տիրոջ հետ ապրելու ենք։ Դուք ես չգիտեմ, սա իրականում այնա ինչի մենք պատկանում ենք։ Ասում եմ, ու երբ որ դա կատարվի, այն ժամանակ այս խոսքը կկատարվի, որ մահը ընկղմեցավ հաղթանակի մեջ, որ հաղթությունը մահին ուղղակի պարտության մատնեց։ Սա շատ կարևոր է, եւ ուզում եմ շարունակեմ։ Եվ տեսեք, ով մահ, ուր է քո խայթոցը։ Մենք պատկանում ենք մի արքայությանը, որտեղ մահը պարտության է մատնված, սիրելիներս։ Ով մահ, ուր է քո խայթոցը։ Լավ է, չի ասված։ Եվ գերեզման ուր է քո հաղթությունը։ Գերեզմանը պետք է տա մերելներին։ Մահը պարտված է։ Հարություն պիտի առնեն բոլորը, Աստուն հավատացողները։ Նոր կյանքի համար։ Անմահ մարմիներ պիտի ունենան։ Հավիտենական կյանքի մեջ պիտի մտնեն։ Մենք սա խոսում ենք, որտեղ ինչպես եկեղեցին, մեզ համար սա պետք է շատ մոտիկ լինի ու իրական լինի։ Մահի խայթոցը մեղքն է եւ մեղքի զորությունը օրենքը։ Բայց շնորհակալություն Աստծուն, որ տվավ մեզ հաղթությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռովը։ Ահա ինչն ենք մենք պատկանում՝ հավիտենական մի արքայությանը եւ այն թագավորին, որ շուտով պիտի գա եւ հաստատի արքայությունը, որտեղ մահը չի լինելու, մահը պարտության ամատնված, որտեղ գերեզմանը պիտի տա իր բոլոր մերելներին, որտեղ մենք պետք է Տիրոջ Փարքի մեջ ապրենք հավիտյան, որտեղ այլևս չի լինի մեղքի զորությունը, որտեղ կվերականգնվի այն ամեն ինչ, որ Աստված ի սկզբանե մարդկության համար ստեղծեց, բայց որը մեղքի պատճառով ապականվեց։ Մենք պատկանում ենք նման արքայությանը։ Կասես Սուսան, ախր բայ այս օրերի մասին է խոսա, բայ ի՞նչ անենք։ Նայենք, չկորցնենք այսօրվա դժվարությունների պատճառով, չկորցնենք մեր ճակատագիրը, չկորցնենք մեր կոչումը, չկորցնենք լավագույնը, հա։ Գիտեք ինչ, ես Սավը օրերից մի օր հասոված էր։ Եվ իր եղբայրը առաջնեկություն էր ուզում, բայց նա պիտի ստանար։ Ու սոված է կել էր, բայց այն մեկը մյուս եղբայրը գիտեր առաջնեկության օրհնությունը, ու նա ասեց, սոված եմ, ասեց, բան կպատրաստեմ, գուտես, հա, բայց գիտես ինչ, առաջնեկությունը ինձ պիտի տաս, այդ մի ապուրի համար, եւ իր համար այն ժամանակ, ինչ առաջնեկություն, ինչ բան, այն, բայց ես հիմա սոված եմ, դուր, ես կուտեմ, եւ նա համաձայնվեց այդ մի ապուրի պատճառով։ Մենակ թե ստամոքսը լցվի, ես էլ եմ ասկամ, եթե սոված ես, ուզում ես ուտես, բայց ոչ ամեն գնով։ Ու նա համաձայնվեց, ու նա կորցրեց առաջնեկությունը, առաջնեկի օրհնությունը կորցրեց։ Մի ապուրի պատճառով նա մոռացավ խոստմունքը, այն լավագույնը, որ ինչպես առաջնեկ, այն օրհնությունները, որ նա պետք է ունենա։ Մի ամանի պատճառով։ Կարող այսօր դժվարություններ կան, բայց մենք ունենք փառահեղ կյանք։ Եկեք այսօրվա դժվարության պատճառով, հա, մի աման ապուրի համար չկորցնենք այն փարահեղ ճակատագիրը, որը Տերը մեզ համար ունի։ Մեր ճակատագիրը հավիտենական է, նա ուրիշ է։ Դրա համար ես այսօր ասեցի, սա գիտես ինչ, երբ որ մենք գիտակցում ենք մեր պատկանելությունը, մենք մտնում ենք մեր կոչման մեջ։ Եվ մեր կոչման մասին գրված է Եփեսացի առաջի գլխում։
Եվ անգամ Պողոս աղոթում է, որ ձեր սրտի աչքերը լուսավորվեն ու դուք ձեր կոչման հույսը ճանաչեք։ Ձեր ժառանգության փառավոր մեծությունը։ Ու գիտես, երբ որ դու ճանաչում ես քո կոչումը, որը գալիս է երկնային պատկանելությունից, որ դու այստեղ ես տիրոջ փառքը տարածել, որ դու այստեղ ես Քրիստոսին հայտնելու, որ դու այստեղ ես, որպեսզի կյանք բերես, որ քո միջոցով կյանքը ներախուժում խավարի մեջ, լույսն է գալիս, որ դու այստեղ ես, որ քո միջոցով արքայությունը գա այս երկրի վրա ու մարդկանց սրտերի մեջ։ Երբ որ դու դա գիտակցում ես, այն ժամանակ դու մտնում ես քո կոչման մեջ։ Դու դառնում ես կոչման մարդ, դու գիտես ինչի համար ես ապրում, դու հասկանում ես, որ մի ապուրի համար չեք ապրում, թե պետ դա պետք է հասկանում եք, չէ՞։ Բայց մենք ապրում ենք, որպեսզի մեզանով կյանքը թակավորի, մեզանով Քրիստոսը քայլի, մեզանով լույսը գնա, մենք իրականում որպեսզի երկինքը մեզանով տարածվի այստեղ։ Ու երբ որ դու սկսում ես ապրել կոչման մեջ, դու մտնում ես, ինչպես այսօր ցույց տվեցին այս պատկերը, Քրիստոսը գնում է եւ նրա շավիղների վրա կյանք կա։ Եվ դու մտնում ես մի զարմանալի ճակատագրի մեջ, որը մեջ Հիսուսն է քեզ տանում։ Դրա համար մեր ճակատագիրը զարմանալի է, նա հաղթական է, նա սկզբից մինչև վերջ հաղթական է։ Այն րոպեից, երբ որ դու վերստին ծնվեցիր, դու արդեն հաղթան Աստված քեզանով հաղթանակել է մահը։ Գիտեք, երբ որ մենք կորցնում ենք մեր հարազատներին, շատ ցավոտ է։ Բայց երբ որ նա Քրիստոսի հետ են, մխիթարություն կա։ Ես հիշում եմ, երբ որ մայրիկս գնաց երկինք, ու մենք, գիտես, երկու օր հետո գնացինք կոնֆերանս, շատ թարմ է դեր։ Ու երկրպագում էի, ու ձերքերս բարձրացրել երկրպագում էի։ Իհարկե, հուզվում ես, արդյունքներից հոսում եմ, բայց գիտես, հանկարծ ներսից եկավ այս խոսքը. Մա, ուր է քո խայթոցը։ Գերեզման, ուր է քո հաղթանակը։ Դու կորցրել ես։ Դու կորցրել ես այդ, դու գերեզման այլևս երբեք չես կարող պահել իմ մորը, չես կարող, որովհետև նա հարություն առել, նա Քրիստոսի հետ է, նա կյանք ունի, նա հավիտյան պիտի ապրի, դու կորցրել ես նրան, այնքան ուժեղ են այդ խոսքերը, ուր է քո խայթոցը, դու ինչով ես ուզում խայթես, ուր է քո հաղթանակը, դու պարտության ես մատնվել, դու չկարողացար պահես, երկինքը ձերք բերեց, հավիտենությունը ձեռք բերես եւս մի մարդ։ Ու մենք պետք է այսպես նայենք մեր կյանքին սիրելիներս։ Այո, դու կարող ես դաժե ծափ արել, որպեսզի մի հատ քեզ սթափեցնես։ Մենք տխուր բաների համար չենք խոսում, մենք հաղթական ճակատագրի մասին ենք խոսում, մենք հաղթական կյանքի մասին ենք խոսում։ Սա տիրոջ ներկայության վայրն է։ Սա շենք չի, գեղեցիկ է, փառք Աստծո։ Սա տիրոջ ներկայության վայրն է։ Ես խնդրում եմ փառաբանողները բարձրանան։ Մենք վերցնելուք ժամանակ երկրպագելու։ Գիտես, ինչ անես դու։ Ինչպես մտնել դրա մեջ։ Այսօր ես նորից ասեցի։ Տոնախմբիր, տոնիր քո պատկանելությունը։ Գիտես, մեր փառաբանությունը։ Ես կարամ շատ խոսեմ, ինչպես փառաբանել, ծապտալով, պարելով, աղաղակով, եւ իրականում ես մի բան ասեմ ձեզ։ Հովև Կարենը, որ խոսում էր, իրականում ասում է, մենք պետք է աղաղակենք, սա հոգևոր զենք է։ Մի բան էլ ասեմ ձեզ։ Ես չգիտեմ ինչու, բայց ես եկեղեցու վրա այդ օծությունը կա։ Աստված ոնց որ ես եկեղեցու այս հոգու խողովակների մեջ շեփորներ դրած լինի։ Ու ես եկեղեցին միշտ այդպես է փառաբանում, ժամանակն է սովորեք։ Վաղուց պիտի սովորեք, ալելույա։ Որ այստեղ աղաղակ կա, կենթանի։ Ես ուզում եմ դու աղաղակես։ Սովորական չի, հոգուց, հոգուց։ Այո, ես ինչ հիշում եմ ինձ այս եկեղեցու մեջ, մենք անդադար աղաղակում ենք։ Եվ ես չգիտեմ սա որտեղից, ես շատ սուսպուս մարդ էի երեխայի ձայնը, ոչ ոք չէր լսում, ոչ դպրոցում, ուզում եք գնացեք հարցրեք, ոչ էլ աշխատանքի տեղը։ Բայց Տերը իր շեփորներն է դնում մեր ներսում։ Երբ որ Տերն է դնում, սա օծություն կա, որ այս եկեղեցու վրա է։ Եվ քեզ լավ կլինի, որ դու դրա մեջ մկրտվես։ Ամեն։ Հալելույա։ Ինչ անես դու։ Փառաբանությունը, սիրելիս, դա պետք է լինի անդադար, բարձրաձայն, տոնախմբող, հաղթական փառաբանություն քո անձնական կյանքում եւ այս եկեղեցու մեջ։ Ինչ անես դու։ Ես ուզում եմ մի քանի կետով ամփոփեմ։ Գիտակցիր քո պատկանելությունը։ Խնդրում եմ, սա շատ կարեւոր է։ Լծրու քո սիրտը Աստծո խոսքով, խոսքով, կերակրիր քեզ խոսքով, դարձիր մեկ այդ խոսքի հետ, խորիր դրա վրա, քո սիրտը զորացրու խոսքով, մյուսը ինչ անես, սկսիր ապրել հաղթական կյանքով, սկսիր զարգացնել հաղթական փառաբանությունը, սկսիր զարգացնել բարձրաձայն, աղաղակող, հաղթական փառաբանությունը քո անձնական կյանքում։
Եվ գիտես ինչ արա, դարձրու մի մարդ, դարձիր մի մարդ, որը փոխում է մտնոլորտը։ Եթե դու դա անես, դու կդարձնես մի մարդ, կդառնաս, որը չես սպասի, երբ քեզ մի հատ ալիք կծածկի եւ դու բերան բացես, դու կլինես լծված եւ դու կդառնաս մի մարդ, որը փոխում ես մտնոլորտը, ավետարանի միջոցով, աղոթքի միջոցով եւ մարդկանց վկայության միջոցով եւ քո ներկայությունով։ Հալելույա։ Ասա ես պատկանում եմ մի սկանչելի իրականությանը, երկնքին, Աստծո քաղաքին, Տիրոջ արքայությանը, իմ արմատներ այնտեղ են, իմ ներսում Աստծո հոգինը և արքայությունը, և իմ միջոցով ամենուրեք, որտե ես գնում եմ, դա տարածվում է, ես հավատում եմ, որ սա ուղղակի իմ կյանքը չի, իմ կյանքը պատկանում է Տիրոջը, և իմ կյանքը, և իմ սիրտը, և իմ տունը, դե Աստծո մտնոլորտն է, Աստծո վայրն է, Աստծո տիրապետության վայրն է, Աստծո ներկայության վայրն է, Տիրոջ երկնքի ներկայության վայրն է, ես դա միշտ սպասում եմ, ու դա գիտակցում եմ, ու Տեր շարժվիր իմ կյանքում, ես ուզում եմ տեսնել քո փառքը, ինչպես ես դու գրծում, ինչպես ես դու շարժվում։ Մենք հիմա կերկրպագենք, ու ես խնդրում եմ այս ժամանակը, որ մենք վերցնենք, ես չգիտեմ ինչ ունի Տերը անելու։ Առավոտվանից ես երգում էի այս երգը, ուղղակի ինքը եկավ, ու քանի որ խոսքերը լի չգտա, գրեցի մեր միքրոջի, ասում, կուղարկես խոսքերը, և մի քիչ հետո ինքը գրում է, առավոտվանից ասում այս երգը իմ մեջը, ու ես մտածել եմ, եթե Սուսանան զանգի ու ասի, ուղարկիր ինձ այս երգի խոսքերը, ուրեմն ինչ որ մի բան այսօր պետք է լինի, եկեք սպասենք Տերիցը։ Հալելույա, եկեք երկրպագենք, ես սպասում եմ Տերից, սա իր վայրն է։ Հալելույա, praise you. Հալելույա, հալելույա, Հիսուս։ Եկեք հավատանք, որ այստեղ սա ուղղակի դալիճ չի, սա Տիրոջ փառքի վայրն է, Տիրոջ փառքի ներկայության, սա քո վայրն է մեր արքա, քո փառքի։ Եկեք բացենք մեր սրտերը, ասենք Հիսուս, ես այստեղ եմ, որովհետև սա քո վայրն է, ես պատկանում եմ քեզ, ես ինձանով ոչ մի բան չունեմ, բայց դու ինձ բերեցիր ու դու տվեցիր ինձ այդ պատկանելությունը։ Հեշտակներ այստեղ են, որովհետև դու խոստացար, որտեղ մենք մեր սրտերը միաբանենք և հավաքվենք քո անունով, դու կլինես այստեղ։ Քո փառքի ներկայությունը գերազան շնորհով տիրում, և ես զգում եմ քո մեծ փառքը, որ շարժվում է այս վայրում։ Քո գահի առջև կանգնած է, քո անունն եք մեծարում, և ես զգում եմ զորություն, որ շարժվում է այս վայրում։ Սուրբ ես, Սուրբ ես,
Boga i ja Cię w kognacji. Kohanune meca, jewie z gumem. Jewie z gumem zoru ciuna. Morszasz gume aj zdajú. Eštakne rošer džaba tvace. Vodko partnerne čaku. Vazmucane tjerk na inter. Kezo gume je vjerku. Do yes.
ներեսքն է դեր Սա քո դիրապետությունն է դեր Դու թափավորն ես Մենք այստեղ ենք որ մեծանենք ես Մեծարի նրան Մեծարի նրան Մեծարի նրան Նաշանի ամեն Մեծանում ենք ես ամեն բանի վրա մենք զգում ենք քո փառքը քո ներկայությունը դեր որ շարժվում է այս վայրում որ շարժվում է այս վայրում որ հենց հիմա գործում է այս վայրում մենք հավատում ենք որ բյուրը բրավոր հրեշտակների երկնքում եւ հրեշտակները այս վայրում հիմա միացել են այս երկրպագությանը մենք հավատում ենք հրեշտակների շարժին այս վայրում մենք հավատում ենք քո փառքի դրսևորման այս վայրում Մենք հավատում ենք, որովհետև պատկանում ենք քեզ, քո փառքի մտնոլորտին, քո երկնային մտնոլորտին, պատկանում ենք քեզ, պատկանում ենք քեզ, այստեղ քո վայրն է, այստեղ քո վայրն է, այստեղ քո ներկայությունն է, սա քո տարածքն է Տեր, սա քո արքայությունն է Տեր, եւ մենք քոնն ենք Տեր, շարժվիր Տեր, վիճիր ամեն մի սրտին Տեր, Թևերի վրա դեր բժշկություն խաղաղություն լա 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 Տեր այստեղ է ուղղակի դիպչի նրան բարձրացրու քո ձեռքը եւ երգի ասա դու այստեղ ես Տեր սա քո տարածքն է ես քոնն եմ Տեր մեծարում ենք ես լա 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 ուզում ենք վերապրել քեզ ավելի Տեր Ուզում ենք տեսնել քո փառքը ավելի Տեր Հիսուս։ Ուզում ենք ճանաչել մեր պատկանելության քաղցրությունը Տեր։ Եվ փառքը, ինչպես Հիսուս ասեց, այն փառքը, որ Դու տվեցիր ինձ, ես նրանց տվեցի։ Երկրպագում ենք ես Հիսուս Հայտնիր քեզ այսօր Հայտնիր քեզ այսօր Մենք խնդրում ենք որ դու հայտնես այսօր քո փառքը Ինչպես երբևիցե Հայտնիր քո փառքը մեր կյանքի մեջ Հայտնիր քո փառքը այս վայրում Տեր Հայտնիր քո փառքը ամեն մեկի կյանքի մեջ ամեն մեկի տների մեջ ամեն մեկի ազգատողների մեջ Հայտնի քո փառքը այս ազգի մեջ Հայտնիր Տեր Եթե մենք չհավատայինք որ սա քո մտնոլորտն է որ սա քո տարածքն է մենք սպասելիք չենք ունենա բայց սա քո փառքի մտնոլորտն է Տեր Հիսուս Սա քո փառքի մտնոլորտն է Սա քո փառքի դրսևորումն է Մենք մեծարում ենք քեզ Գառն Աստծո Գառն Աստծո Գառն Աստծո Hallelujah.
գիտես Տեր այստեղ է, դիպչին ռա, խնդրի, որ նա հայտնի իրեն ավելին։ Հավատում եմ, գիտեք, ես հավատում եմ, որ կան մարդիկ, որ վերապրել են տիրոջ հպումը, ես հավատում եմ, որ Տերը դիպչել է, որ Տերը բժշկել է մարդկանց, ես հավատում եմ, որ Տերը ինչ-որ մի բան արել է, քո մտքի մեջ, քո մարմնի մեջ, ես հավատում եմ դրան, որովհետև սա տիրոջ վայրն է, ու նրա փառքի ներկայությունը, եթե ինչ-որ մեկը մի բան է վերապրել, գուցե բժշկություն, գիտես, կարող ես ուղղակի բարձրացնել ձեռքը, Եթե դու ֆիզիկական կոնկրետ բժշկություն չես գում, ստուգիր, կարողա չիքի չես էլ մտածել, բայց եթե կա մի մարդում Տերը դիպչել է, ուղղակի բարձրացրու քո ձեռքը, դու վերապրել ես ներկայությունը, իսկ եթե ինչ-որ մեկը բժշկություն ա վերապրել, կարող ես ձեռքդ բարձրացնել, կա մարդ, որ բժշկություն ա վերապրել, դու վերապրել ես բժշկություն, ինչ-որ փոփոխություն կա մարմնի մեջ, ամեն, հալելույա, հալելույա, Կա մի մարդ, որը էլի Աստծո հպումն է վերապրել, այստեղ, դու մտածում ես սա պետք ինչ-որ մի ձևով լինի, բայց ես հավատում եմ, դու կգնաս տուն, և եթե դու հավատացել ես, որ սա տիրոջ տիրապետությունն է, ու դու ազատագրել ես քո հավատքը, դու վերապրելու ես շատ վկայություններ։ Մինչև մեր ծառայության ավարտը ես ուզում եմ, որ մենք կանչենք այն մարդկանց, օգնենք այն մարդկանց, ովքեր դեռ իրենց կյանքը չեն տվել Հիսուսին, կան այդպիսի մարդիկ, Կան նոր մարդիկ այստեղ, հալելույա, եթե մենք բոլորս ճանաչում ենք Հիսուսին, ես գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր տեսնում են սա, լսում են սա, և ասեմ, գիտես,
Աստծո ներկայությունը սա միակ վայրն է, որի համար մենք կանչված ենք ապրելու։ Դա սիրո, խաղաղության, բժշկության վայրն է։ Եվ այնինչ, որ դու լսել ես, կամ տեսել ես այստեղ, գուցե արդեն վերապրել ես, սա տիրոջ ներկայությունն է, որ հպվում է քեզ։ Եվ Տերը քեզ կանչում է մտերմության և ընկերության մեջ, որ դու այսօր մտերմանաս Հիսուսի հետ, որ այսօր քո կյանքը նվիրես, եթե դու ուզում ես դա, մենք աղոթում ենք միասին։ Հայր երկնային, ես քո կարիքն ունեմ, ես քո խաղաղության կարիքն ունեմ, ես քո հետ մտերմության ընկերության կարիքն ունեմ, ես ապրել եմ առանց քեզ, բայց ես քո կարիքն ունեմ։ Հիսուս, արի իմ սրտի մեջ, ներիր իմ բոլոր մեղքերը, բժշկիր իմ սիրտը, նոր սիրտ ուր ինձ, ազատ ինձ ամեն ախտերից, ամեն հիվանդություններից, ամեն մեղքի բեռից։ Ես այսօրվանից հրճակում եմ, որ դու իմ Տերն ես, ես իմ կյանքը քեզ եմ նվիրում, դարձիր իմ կյանքի Տերը։ Շնորհակալ եմ Հիսուս, որ դու հիմա ինձ ընդունեցիր։ Եթե դու այս աղոթք արել ես, գիտես, դու դարձել ես Աստծո զավակ, և ինչ դու պետք է անես, ապրես Աստծո հետ, վայելես նրա քաղցրությունը և նրա բժշկությունը։ Տերը քեզ հետ, եղիր օրհնված։ Հալելույա, ամեն, ամեն, ամեն։ Երբ որ դու գնաս տուն, սիրելի Աստծո ժողովուրդ, մի մոռացիր սա, վերցրու ժամանակ ու ասա, Տեր, ես քո զավակն եմ, երկրպագիր ու ասա, սա քո վայրն է, եկ և հանդիպիր իմ հետ։ Հանդիպիր իմ հետ, խոսիր իմ հետ, դիպչիր ինձ։ Ես հավատում եմ, երբ որ մենք զարգացնենք այդ կյանքը, մենք կլինենք մարդիկ, որ միշտ այդ ներկայությունը մեր մեջ կենթանի կլինի, ունակը բխի և շատերի մեծ օրհնություն կբերի։ Տիրոջ խաղաղությունը ձեր հետ, և ուզում եմ այն խոսքերը կրնել, որ ով ասել, ասում է, որ Տերը կամենում է իր ծառայի խաղաղությունը, կամ կարելի ասել բարգավաճումը։ Եղեք տիրոջ օրհնվածները։ Ամեն։ Փառք տիրոջ։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող «Կյանքի խոսք եկեղեցի» նպատակ նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։